Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Ես ճիշտ է, որպես հարակից զեկուցող խոսացի, ավելի շատ տնտեսական ցուցանիշների մասին, բայց հնչող ելույթների հետ կապված մի քանի բան նաև մի քիչ ուրիշ հարցության վերաբերյալ ասեմ։ Իհարկե, ոչ մեկը չէր սպասում, որ մեր ընդդիմադիր գործընկերները գալու են ու ասեն, կառավարությունը հաջողվել է, անգամ չեն ասելու մասամբ է հաջողել, այս ինչ տեղերում ձախողումներ կա, որովհետև դա արդեն ընդունված պրակտիկա է դարձել, որ ինչ որ անում ենք մենք, ուրեմն դա սխալ է։ Այսինքն, եթե դուք 100% էլ համոզված եք, որ ինչ որ քայլ ճիշտ է, դուք միևնույն է, այդ քայլը չեք սատարում։ Սա արդեն 2021 թվականի ընտրություններից հետո 100%-ով հաստատված գործելաուճ է։ Կարող է լինել չնչին բացառություններ, բայց այն դեպքերը, երբ որ դուք հստակ 100%-ից էլ ավել համոզված եք, որ սա օգտակար բան է, սա պիտի արվի, միայն այն հանգամանքը, որ մենք դրա նախաձեռնողն ենք, ձեր համար արդեն դառնում է անընդունելի թեմա։ Բայց այս նստաշրջանում ավելի հետաքրքիր բան տեղի ունեցավ, ուրեմն դուք առաջարկել եք, որ նիստերի առաջին օրը հրատապ հարցի քննարկում լինի, այսինքն քննարկենք սահմանազատման և սահմանագծման հարցերը և օրակարգի հաստատմանը ձեռնպահ եք քվեարկում։ Այսինքն չենք հասկանում, դուք հիմա ուզում եք այդ հարցը քննարկվի, թե չեք ուզում։ Այսինքն, եթե այդ օրակարգը չհաստատվեր, ձեր հարցը բնականաբար չէր քննարկվելու։ Ինչի համար? Զուտ դրա համար, որ օրակարգը հաստատում է հիմնականում մեծամասնությունը։ Բայց դա էլ մի կողմ թողենք, ես անկեղծ ասած ամեն անգամ, երբ քննարկվում է կառավարության զեկույցը, ակնկալում եմ, որ կունենանք լուրջ կառուցողական քննադատություն, ինչ-որ թեմաների շուրջ առաջարկություններ, ինչ-որ բաներ, որոնք բխում են երկրի շահերից, ու այդ ակնկալիքները ի սկզբանե եղել են, որովհետև ձեր կազմում կան մարդիկ, որոնք երկար ժամանակ պետական պաշտոններ են զբաղեցրել, բավականին մեծ փորձառություն ունեն, ես համոզված եմ, որ որոշ ոլորտներում շատ ավելի շատ գիտելիքներ ու փորձառություն ունեն, քան մեզնից շատերը, բայց երբեմն գալիս եք, խոսում եք այնպիսի բաներից, ոնց որ դիտավորյալ այնպես անեք, որ արժե զրկեք ազգային ժողովի այս բոլոր քննարկումները։ Եթե ի սկզբանե նման հույս ունեի, հիմա այդ հույսը կամաց-կամաց վերանում է, կարելի ասել վերացել է, այսինքն նման ակնկալիք այլևս ոչ մեկը չունի։ Այստեղ հարցեր են հնչում, որոնք չես հասկանում, հնչում են այդ պատասխանները ստանալու համար, թե հնչում են ուղղակի հնչեցնելու համար։ Ասենք, օրինակ, ասում են ոսկին եկավ, գնաց, ուր գնաց, այդ թեմայով մանրամասն քննարկումներ ենք ունեցել, ես չեմ հասկանում, ձեր նպատակը ո՞րն է, Հայաստանի Հանրապետության համար խնդիրներ ստեղծել, թե ձեր հուզող հարցերի պատասխանները ստանալ, թե ինչ-որ բան բարելավել։ Մանիպուլյացիաների մասին էլ չեմ ասում, ասենք կարող են ստեղից հնչել հայտարարություններ ու անստեն գնալ, այսինքն ասենք էլի, դե հիմա մեկը հետո 1000 հոգի հետևից կանգնեն ասեն, որ սա սխալ է, մեկը որևէ մեկը չի գալիս դուքի։ Պարոն Խաչատրյան ասում է, Հայաստան եկած ՏՏ ոլորտի ամեն 6 աշխատողից 5-ը գնացել է ու հղում անում ՏՏ ոլորտի օրենսդրության լսումներին, որը մենք ենք կազմակերպել։ Նման բան ասել է ընկերություններից մեկը իր սեփական մի օրինակով, և ասել է շատ պարզ պատճառով, որովհետև ուզեցել է դրանով հիմնավորի, որ հարկավոր է ՏՏ ոլորտի համար այնպիսի հարկային քաղաքականություն մշակել, որ այս ոլորտում մարդիկ մնան, բայց որ ամեն 6 եկածից 5-ը գնա, նման բան չկա։ Ես ձեզ հորդորում եմ, եթե նման վիճակագրություն լինի, ես կգամ հաջորդ նիստին այս ամբյոնից, կասեմ, կներեք, ես սխալվել էի, որովհետև սխալ էի տիրապետում այս ինֆորմացիային։ Կամ կրթության մասին, որ խոսում եք, բառացի ցիտում եք վարչապետի խոսքը, ասում եք, դուք խոստովանում եք, որ դպրոց կառուցել չգիտենք, բայց դրա համար ես պարոն Նազարյանին հիմա հերթական անգամ պիտի ցիտեմ։ Ամենաճիշտ բանը, ու այս ամենը կարելի է ամփոփել այդ մեկ խոսքը, որ ինքներս մեզ պիտի չխափենք։ Հիմա եթե շատ բաներ չգիտենք կամ շատ բաներ չենք կարողանում անել, առաջ գնալու ամենաճիշտ մեկնարկային կետը դա ընդունելն է։ Եթե մենք ամեն ինչ այսքան լավ գիտենք ու կարողանում ենք անել, բայց ինչ ենք հայտնվել այս վիճակում։ Կամ կրթության մասին, որ խոսում ենք, մեղադրում եք մարդկանց ոչ կոմպետենտության մեջ, անգրագիտության մեջ, ամեն ինչի մեջ։ Իրականում ձեր ասացի մեջ մտա հետաքրքիր, եթե մենք ոչ կոմպետենտ ենք, օրինակ մենք
փոխմբակցությունը հարավարության ներկայացուցիչները, այդ նշանակում է, որ այն կրթական համակարգը, որը ձեր ժամանակ գործել է, փուչիկ է եղել, որովհետև մենք կրթություն ստացել ենք, ես ինքս սովորել եմ այն բուհում, որի ժամանակ կրթության ոլորտի պատասխանատուները դուք եք։ Կամ այդ ինչ հետաքրքիր մտածելակերպը, որ հա, կրթության ամենակարևոր վկայություններից մեկն էլ դաստիարակությունն է։ Իմ կարծիքով մեր ընդդիմադիր որոշ գործընկերների մոտ այնպիսի տպավորություն է, որ այս ամբիոնից անդաստիարակ ելույթներ ունենալը դա սխրագործություն է, այդ մեջ չի։ Մենք մտածում ենք այս ամեն ինչին չանդրադառնանք, որովհետև դուք ձեր խոսալով արդեն իսկ այնպես եք անում, որ մեր խոսալու անհրաժեշտությունը վերանում է, բայց մեկ-մեկ էլ պետք է անդրադառնանք, որովհետև մարդիկ կան մեր փոխարեն ավելի շատ են յարթայնանում, որովհետև չեն հասկանում, դուք ինչ եք անում։ Խոսում եք ծախսերի անոր ծնողետությունից, եկեք նայենք ձեր վրա ծախսած գումարը աշխատավարձի տեսքով ինչքանով է արդյունավետ, ինչքանով եք մասնակցում նիստերին, ինչքանով եք մասնակցում քննարկումներին, ինչքանով եք կառուցողական հատուկ այն պատգամավորների ձեր մեջից հանեք, որովը մեկը օգտակար գործողությամբ չեք զբաղվում։ Հակառակը կարող են բազմաթիվ փաստեր նշել, ոնց որ միտումնավոր Հայաստանի Հանրապետության պետական շահերին դեմ աշխատեք։ Ու մի հատ բացառություն կար այս ամեն ինչի մեջ, ասենք օրինակ ներքաղաքական հարցերում շատ են լինում տարաձայնությունները, բայց գոնե խորհրդարանական դիվանագիտության մեջ մի քիչ միասնական մոտեցում հնարավոր է որդեգրել, բայց ես վերջերս դա էլ ա կոտրվել։ Ես վերջերս մենք Եվրանեստում պատվիրակությամբ, որ գնացել ենք, մեր առաջարկին, Հայաստանի Հանրապետության առաջարկին չեն սատարում ադրբեջանական պատվիրակությունը և մեր պատվիրակության ընդդիմադիր անդամները, այսինքն սա ոնց կարող ենք բացատրենք։ Ես այս ելույթը չէի ունենա, ուղղակի ամեն անգամ այս քննարկումը դառնում է մի հատ առիթ, որ մենք հերթական անգամ ինքներս մեզ համար ֆիքսենք։ Մենք հիմա Հայաստանի Հանրապետությունում ունենք խորհրդարանական ընդդիմություն, որը ամեն ինչ անում է, որպեսզի Հայաստանի Հանրապետության հեղինակությունը, այդ թվում խորհրդարանի ու պետական ինստիտուտների հեղինակությունը նվազի։ Ասենք այսքան մարդ ելույթ ունեցավ, գալիս եք, ոնց որ բան լինի, ինչ որ բան ձեզ կաշկանդի, Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը զբաղեցնող Նիկոլ Փաշինյանը կամ ընդհանրապես, այսինքն որ դուք չեք ասում Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, դրա ինձ Նիկոլ Փաշինյանը դադարում է Հայաստանի Հանրապետության վարչապետը լինել, ես չեմ հասկանում, այսինքն այդ ինչ, չեմ ուզում ինչ-որ վիրավորական արտահայտություն անել, բայց այդ ինչ մոտեցում է, այսինքն եթե դուք մարդու պաշտոնը Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից ընտրված մարդու պաշտոնը կաշկանդվում եք ասել, բայց դրա փոխարինակ երրորդ երկրի ինչ-որ մամուլի քարտուղարի պաշտոնը ասես կարող է դողդողալով արտասանեք, այդ ի՞նչ է նշանակում։ Ես չգիտեմ, երևի ես հաճախ չեմ քաղաքական ելույթներ ունենալ, որովհետև փորձում եմ միշտ ավելի շատ մասնագիտական դաշտում խոսալ, բայց այն կարգի մանիպուլյացիաները մեկ-մեկ անում, որ մարդ մտածում ասես ոչ կարելի է այս ամեն ինչին պատասխանել։ Արտագաղթի մասին են խոսում, հանցագործությունների թվի աճը վերում կապում են չգիտեմ ինչի հետ, ախր այդ թվերը, որ նայեք արտագաղթի թվերը նախկին ու հիմա, պիտի ընդհանրապես այդ մասին չխոսակ, հանցագործությունների թվի աճը, նենց բաներ կբերեք, նենց բաների հետ կկապեք, որ մարդ կմտածի ասենք ինչ ֆանտազիա պետք է ունենալ այդ ամեն ինչը իրար հետ կապելու համար։ Եվ մեկ էլ փակնիստի մասին բավականին շատ խոսվեց, այդ փակ նիստի ժամանակ ես հիշում եմ, որ հնչում էին հարցեր, տրվում էին պատասխաններ ու հիշում եմ նաև մեր ընդդիմադիր պատգամավորների արձագանքները, որոնք հակադարձելու բան ըստ էության չունեին։ Հիշում եմ նաև պաշտպանության հանձնաժողովի փակ նիստերը, երբ քննարկվում էր թե պաշտպանության ոլորտի անալիքները, թե ազգային անվտանգության ոլորտի մեկը դաշտից դուրս ես գալիս, այդ սենյակից դուրս ես գալիս, մեկ էլ 5 րոպե չանցած հարցազրույց ա տալ, այդ նիստի նեղած մարդը լրիվ տարբեր բաներ ասում, մտածում ես այդ ինքները տեղ նստած, թե ինձ աչքիս թվացել է, օրինակ, որ իր փոխարեն կարող է ուրիշ մարդ լինի, բայց բարեբախտաբար մարդիկ էս ամեն ինչի մասին շատ լավ գիտեն, ինտուիտիվ զգում են ինչ ա կատարվում, ու այն հանգամանքը, որ հիմա ձեր սեղաններին Լեռնային Ղարաբաղի դրոշներն են,
դրանց։ Դա չի նշանակում, որ այդ ցավը ձեր մոտ ավելի շատ է, քան մեր մոտ, ու եթե դուք հայրենասիրությունից այդքան շատ եք խոսում, դա չի նշանակում, որ դուք մեր պետության մասին ավելի շատ եք մտածում, քան մենք։ Շնորհակալություն։ Շնորհակալ եք, պարոն Թունյան, շնորհակալ եք։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։